Երևանյան զորահանդեսին շատերը հետևում էին համեմատական հայացքով, հիշելով հունիսին Բաքվում կայացած զորահանդեսը, թեև դրանց միջև ամենահեռավոր նմանություն գտնելն անգամ, ըստ ռազմական փորձագետ Արծրուն Հովանեսյանի, տեղին չէ։ Հայկական զորահանդեսը քանակական խնդիր չի լուծում, ընդհանուր թվերով ասեմ, որ մասնակցել է մոտավորապես 4000 զինծառայող մեր զորահանդեսին և մոտավորապես 300 տեխնիկա ընդհանուր վերծրած։ Իսկ ադրբեջանական զորահանդեսին ծրայ տեխնիկայի մասով մանավանդ կրկնակի անգամ ավել և մոտ 6000-ից 7000 զինծառայող։ Զորահանդեսը որոշ պատկերացում բնականաբար տալիս է բանակի ձեռքբերումների ու մարտունակության մասին, բայց դա ամբողջական չէ, այլ ընդամենը հասարակության հպարտության առիթ ստեղծելու համար։ Այդ է պատճառը, որ հայկական զորահանդեսներում միցույց չդրվեց ազգային բանակի ողջ ներուժն ու ռազմատեխնիկական պաշարը։ Հիմնականում թրթուրավոր տեխնիկա իր ընթացքով հատկապես ոչ մի հատ չենք անցկացրել, և դրանով է, որ Ադրբեջան առաջին քանակի խնդիր է փորձել դրանով լուծել։ Այս անգամ զորահանդեսին խնայեցին Հանրապետության հրապարակի ծածկույթը, և այդ պատճառով առանց այդ էլ ներկայացված թրթուրավոր քիչ տեխնիկան անցավ հատուկ մեքենաների վրա։ Սակայն ռազմարվեստից հասկացողները ըստ փորձագետի տեսնում են, որ Ադրբեջանը հիմնականում թեթև զրահատեխնիկա է ցուցադրում, որոնք հատկապես քաղաքային մարտերի կամ ոստիկանական գործողությունների համար են պիտանի։ Հայաստանը ներկայացրել է նաև հայրենական արտադրության հարցակողական և պաշտպանական զինտեխնիկա, որը խոսում է ռազմական մեծ ներուժի մասին։ Վառապացույցը նաև սեպտեմբերի 12-ին ադրբեջանական անօթաչու սարքի խոցումներ։ Ադրբեջանական տարածքում փորձագետի ավաստմամբ չեն կարող լինել հայկական հարցակողական միջոցների համար անհասանելի նշանակետեր։ Դրանք կարող են խոցվել և համազարգային կրակային կառավարման հրթիռային համակարգերով, և ճշգրիտ հրթիռային համալիրներով։ Մոտավորապես 2 անգամ ավելի շատ զրահատեխնիկա և ընդհանրապես տեխնիկա ցուցադրելով Ադրբեջանը ավելի քիչ արդյունավետ հարցակողական միջոցներ ցուցադրեց։ Ադրբեջանը հիմնականում զենքի ավելցուկ ունեցող խորհրդային տարածքի նախկին երկրներից գնում է զենքեր, որոնք հնամաշ են և շատ դեպքերում ոչ պիտանի։ Ասվածը ապացուցվում է այդ երկրում անցկացվող յուրաքանչյուր զորավարժության ժամանակ, երբ զինվորներ են զոհվում։ Օգտագործվում են նաև աշխարհում վաղուց կիրառությունից դուրս եկած հրթիռային կայաններ, և այս ամենը գալիս է ապացուցելու, որ քանակի մեջ չէ որակը, և որ հայկական ուժերը կարող են փոքր քանակով որակ ապահովել։ Սևակ Հակոբյան, Արտյոմ Սարգսյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն Այսօր։